Մարդ միշտ պետք է ուժ գտնի իր մեջ ազատվելու կպչուն մտքերից ու աշխարհի գույները նորից վերապրելու հնարավորություն ստեղծի ինքն իր համար, ասում է նկարիչ Մելքոն Հովանիսյանը։ Համավարակի պատերազմի պատճառով ստեղծագործական երկար դադարից հետո Հովանիսյանը արվեստասերներին է ներկայանում նոր ցուցահանդեսով։ Կա գրաֆիկական, կա պաստել եւ կա գեղանկարչություն, ասենք յուղաներկով նկարած մեծ քանակությունը իհարկե գերակշռում է յուղաներկը։ Ներկայացված է 101 աշխատանք, 101 աշխատանք։ Վերջին շրջանի աշխատանքները կատարվել են մեծ շնչով, ոգևորությամբ։ Պաստելային աշխատանքներ վարպետն անում է դեռևս 90-ականներից, ասում է երկարատև աշխատանքից հետո միայն նյութը սկսեց ենթարկվել իրեն։ Նկարիչների միությունում բացված վերապրում խորագրով ցուցահանդեսին ներկայացված աշխատանքների մեծ մասը Հովանիսյանը ստեղծել է վերջին 1.5 տարում։ Սաֆարյանի խոսքով նկարչի գեղանկարները նոր բացահայտում էին բոլորի համար։ Ինձ համար հայտնի էին իր պաստելային աշխատանքները եւ շատ հոգեհարազատ, բայց նաեւ անակնկալ էր, որ վերջի տարում նա կարողացել է շարք ստեղծել, շատ հետաքրքիր շարք, ինքնատիպ շարք, եւ կարող եմ ասել, որ Մելքոն Հովանիսյանի աշխատանքները յուրաքանչյուր խմբակային ցուցահանդեսում տարբերվում են եւ կարող ես միանգամից տարբերել իր ձեռագիրը։ Իր աշխատանքներում կնոջ թեման առանձնահատուկ է, ինչպես ինքն է ասում, բնության տված ուժով գովերքում է կնոջ գեղեցկությունը, ամեն օր է նկարում, բայց ստեղծագործել սկսում է, երբ մտքում հստակ ձևավորվում է կտավի վերջնական տեսքը։ Այդ օրը, որ ես չեմ աշխատում, ոնց որ գժված դեսուդեն եմ ընկնում, հիվանդ եմ, որովհետև այդ օրը ես ոչինչ չարեցի, օրս անցավ։ Հա, սովորաբար կտավը դնում եմ, ասենք, որպես պատրաստվում նկարելու, այդ ընթացքում է ծնվում ինչ-որ միտք։ Իսկ գույների ընտրությունը պայմանավորված է տրամադրությամբ։ Նկարչի խոսքով իր հոգու գույներն են՝ մուգ ու բաց, պայծառ ու մեկ-մեկ էլ գորշ։ Մեկ-մեկ էլ ուզում ես ավելի պայծառ գույներով ստեղծել, հերիք մռայլ մնային հոգիս։ Էլեն Սարգսյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։